Այն հանդերձ Տիգրան Ավինյանը ներողություն խնդրի հանրությունից նրանց ճանճերի հետ համեմատելու համար, նրանք ովքեր դիրքորոշում կարծիք էին հայտնել որպես ժողովրդավար պետության քաղաքացի, իրենց խոսքը փորձել են։ Ես չեմ կարծում, որ պարոն Ավինյանը նկատի ունեցել են ադեկվատ մարդկանց, ովքեր իրոք մտահոգություններ ունեն, էլի։ Ես եթե չեմ սխալվում, ինքը իր խոսքի մեջ նշել էր, որ քաղաքական որոշակի դիվիդենդներ են ուզում ստանալ այդ շրջանակին, ինքը նկատի ունի։ Մարդկանց ցուցակը չէ, տրամաբանությունը էսա հուշում, էլի, ցանկացած մարդ, ինձ թվում է, երեքս էլ նաև, երբ որ մեր հասցեին որովիցե ադեկվատ քննադատությունը հնչում, մենք դա նորմալ ենք ընդունում, բայց երբ որ իրականությանը չհամապատասխանող, վիրավորական եւ այլը եւ այլը, ամեն մարդ ինքնա որոշում, էլի, ինչ գնահատակ ընտա։ Մի հատ վերջին հարց է, եթե օրինակ այդ տարածքում կորտերը չքանդվեն եւ շարունակեն գործել որպես հանրային կորտեր, հա, նախագծի մեջ ներառվել, դա ինչքանով է հավանական, հաշվի առնելով որ Տիգրան Ավինյանը երկրորդ անգամ ասաց որ չէ պետք է քանդվի, հավանական հավանականության չափը որ կմնա այդ։ Տաթև ջան, այս պահին ես կարող եմ հետեւյալը ասեմ, ծրագրի վրա աշխատում է Green Rock-ը։ Իսկ ինչ վերաբերվում է թենիսի հետ կապված, պարոն Ավինյանը ինչ նախկին գործակարգավարականի ասել է, դրանից հետո որևիցե քննարկում չի եղել այդ մասով, այսինքն իր վերջի խոսքը այս պահին դեռ մնում է օրակարգում, բայց ես չեմ կարող ասել, թե հետագայում ինչ փոփոխություններ կարող են լինել, քանի որ նորից եմ կրկնում, դեռ վերջնական ծրագրային փաթեթային տարբերակը մենք չունենք։